Ուզում եմ խոսել մանկական վախերի մասին, եւ առաջին վախը, որ այսօր կխոսեմ, դա սխալվելու վախն է։ Այս վախը իրականում երեխաների մոտ չկա ի ծնե կամ փոքր ժամանակից։ Նրանք բնական իրավիճակում, երբ նրանք ուղղորդված չեն մեծահասակների կողմից, չունեն սխալվելու վախ։ Եթե ուշադրություն դարձնեք փոքրահասակ երեխաներին, նրանք ընդհակառակը գնում են այնտեղ, որտեղ անծանոթ է իրենց, որտեղ հետաքրքիր է եւ որտեղ սխալվելու հավանականությունը մեծանում է։ Օրինակ, փոքրահասակ երեխան կարող է բացել դուռը եւ սկսել հագուստը թափել։ Եվ այստեղ նրա մոտ չկան վախեր, որ կարող է սխալվեմ, կարող է ինչ-որ բան այնպես չանեմ։ Բայց տարիքի հետ, երբ երեխան մեծանում է, ծնողները իրենց վախերը, այսպես ասած, եւ անհանգստությունները փոխանցում են երեխային։ Օրինակ, դուրս չգաս, կմրսես, հողերի հետ չխաղաս, բակտերիաներ ձեռք կբերես, դասերդ անպայման կսովորես, հանկարծ ցածր գնահատական չստանաս։ Իմ երեխան գերազանցիկ է, նա ամենալավն է սովորում։ Այսպիսի խոսակցություններով առօրյա հաճախ ծնողները իրենց անհանգստությունները, վախերը եւ սպասելիքները փոխանցում են երեխաներին։ Հիմնականում սրանք օգտակար են, որովհետեւ երեխաները սովորում են ինչն է կարեւոր կյանքում, ինչը ոչ։ Սակայն երբեմն ծնողները այս վախերը փոխանցելիս նաեւ դրանց բացասական կողմներն են երեխաներին փոխանցում։ Ես արդեն մի անգամ խոսել եմ գերազանցիկ լինելու կամ երեխային շատ խելացի անընդհատ գովելու, անընդհատ շատ խելացի համարելու հետևանքի մասին, բայց այսօր ուզում եմ մի քիչ ավելի մանրամասն խոսել։ Երբ մենք բոլորի մոտ անընդհատ, հատկապես երեխայի ներկայությամբ ասում են, «Ում երեխան շատ խելացի է, նա իր բոլոր դասերը շատ լավ է անում, երբեք չի սխալվում, միշտ 10 է ստանում, միշտ ուսուցիչը գովում է իրեն», այս խոսակցությունները առօրյա, որոնք միտված են երեխայի ինքնագնահատականը բարձրացնելու, հակառակ էֆեկտն են ունենում։ Ինչու՞։ Որովհետև երբ երեխան հանկարծ ստանում է 10-ից ցածր գնահատական, նա սկսում է լարվել։ Նա մտածում է, որ իր ծնողին հուսախաբ է արել եւ ինքը բավականաչափ լավ երեխա չէ։ Եվ երեխայի մոտ ներքին կոնֆլիկտ է առաջանում։ Նա սկսում է ամեն ինչ անել, որպեսզի ծնողի սպասած, ծնողի պատկերացրած մարդը դառնա, որը իրականում շատ առումներով երեխաներին թույլ չի տալիս ազատ լինել, թույլ չի տալիս փորձել, ճանաչել աշխարհը, սխալվել եւ հասկանալ ինչն է արդյոք իրենց հետաքրքիր, ինչն է իրենց մոտ ավելի լավ ստացվում, ինչն է իրենց մոտ ավելի հաճելի։ Այսօրվա այս նյութի իմաստը կամ նպատակը այն է, որ ծնողներին օգնենք հասկանալ, որ այո, ձեր երեխան կարող է լինել գերազանց սովորող, այո, նա կարող է լինել շատ խելացի, բայց թույլ տվեք եւ կասեի նորմալացրեք սխալվելը։ Թույլ տվեք նրանց սխալվել, երբ ինքներդ նրանց ներկայությամբ ցույց տվեք ինչպես եք սխալվում։ Սխալվելուց հետո ինչպես են վարվում։ Եթե ինչ-որ մեկին նեղացրել են գործընթացում, ներողություն ենք խնդրում, եթե ինչ-որ բան վնասել ենք, փորձում ենք շտկել եւ այլն եւ այլն։ Այսպես երեխայի մոտ կփորձեք թուլացնել այդ սխալվելու վախը եւ նրան թույլ կտաք ավելի ազատ լինել կյանքը հասկանալու, իրենց ճանաչելու եւ շրջապատին ծանոթանալու։ Գերազանցիկ լինել, թե չլինելը կարեւոր է, բայց այն ավելի կարեւոր է ծնողի համար, որպեսզի նա ուրիշների մոտ գլուխ գովի եւ պատմի, թե ինչքան հրաշալի սովորող է երեխան, քան երեխայի կյանքի կամ հետագա ուսման համար։ Իհարկե կարեւոր է ուսումը, սակայն ուսումը նրա համար է, որպեսզի երեխան ճանաչի շրջակա աշխարհը, ծանոթանա աշխարհում տեղի ունեցողի հետ եւ այդ ամենով սկսի ինքն իրեն ճանաչել, ինքն իրեն հասկանալ։ Եթե ուսման նպատակը միայն գերազանց գնահատական ստանալն է, ապա երեխան կորցնում է գլխավորը ուսման մեջ եւ փոխարենը հաճույք ստանա, ճանաչի, ուսումնասիրի, սխալվի, սայթաքի եւ ընկնի, նա անդադար կենտրոնացած է, որ հանկարծ 10-ից կամ 9-ից ցածր գնահատական չստանա, չէ որ տանը ծնողները կհիասթափվեն իրենից։ Հուսամ հաջորդ անգամ, երբ երեխային գովելիս լինեք, կամ նրա ուսուցչի կամ գիտելիքների մակարդակի մասին խոսելիս լինեք, նաև մի փոքր տեղ կթողնեք երեխային սխալվելու եւ մարդ լինելու համար։ Շնորհակալություն։